Երբեմնի ջրառատ Հայաստանում ջրային ճգնաժամ է։ Այսուհետև ջուրը հասանելի չի լինելու գիշերային ժամերին։ Իսկ ո՞րն է ջրանջատման պատճառը։ 2017-ին մենք ժառանգություն ենք ստացել այդ պայմանագիրը եւ Վեոլիային նախկին իշխանությունը գրել էր 1.5 միլիարդ դրամ։ Հա, էլի նախկիններն են մեղավոր։ Բայց 8 տարի ինչով էիք զբաղված դուք, պարոնայք։ Միգուցե պետք էր թարմացնել ենթակառուցվածքներն ու վերացնել 70%-ի հասնող ջրային կորուստները։ Իսկ միգուցե պետք էր ձեր իսկ խոստացած 17 ջրամբարներից գոնե մեկը կառուցել 8 տարվա ընթացքում։ Բայց մենք վաղուց հասկացել ենք, որ դուք այդքան նանողը չեք, կոմպետենտ չեք, մեծ-մեծ խոսել ու ֆռացնել լավ գիտեք։ Այնպես որ պետք էր չանել ընդամենը մեկ պարզ բան՝ ամենազատ քառակուսի մետրի վրա բարձրահարկ նորակառույցների թույլտվություն չտալ, ծանրաբեռնել այնպես էլ ծանրաբեռնված ենթակառուցվածքները, պարտավորեցնել կառուցապատողին սեփական ենթակառուցվածքները ստեղծել, հույսը չդնել սովետից մնացած հին ու մաշված ենթակառուցվածքների վրա։ Դե իսկ 70 միլիոն եվրոյի նոր վարկն էլ հերթական անգամ անպատասխանատու մսխելու եք։ Մենք էլ ձեր մսխածն ենք փակվելու մեր հարկերով։ Ընկերներ, ամեն անգամ երբ կբացեք ծորակն ու ջուր չի գա, իմացեք, որ դա օրվա իշխանության հերթական ձեռքբերումն է։